Պարոն վարչապետ, երեք հարց ունեմ, քանի որ քիչ են գործընկերներից եւ ժամանակ կա, եթե հնարավոր է երեքին էլ ժամանակը 44 րոպե եթե հնարավոր է։ Առաջինը, պարոն վարչապետ, Վաշինգտոնյան համաձայնություններից հետո Ադրբեջանի նախագահը եւ տարբեր պաշտոնյաներ օգտագործում էին Զանգեզուրի միջանցք ձևակերպումը, դուք տարբեր հարթակներից, այդ թվում միջազգային արձագանքում եք, ակնկալում եք բարձրաբանում, թե ինչ են հասկանում այդ տերմինը օգտագործելով, հետո եղավ Կոպենհագենի հանդիպումը եւ կողմերը նույնաբովանդակ ձևակերպման հայտարարություն տարածեցին թրիփի նախագիծ ձևակերպումը օգտագործելով, բայց դրանից հետո էլ շարունակվեց կրկին տերմինի կիրառումը Զանգեզուրի միջանցք ձևակերպմամբ, Ադրբեջանի նախագահը դա արեց թուրքական պետությունների կազմակերպության նիստում։ Ես ուզում եմ հարցնել, հնչեց նաև արձագանք, որ դա չի վերաբերվում Հայաստանի տարածքին։ Ես ուզում եմ դուք հստակեցնեք, որ դա չի վերաբերվում Հայաստանի տարածքին, սա արդյոք ադրբեջանական կողմի պարզաբանումն է, որ հայկական կողմը ակնկալում էր ստանալ։ Իրենք են ասել, որ դա Հայաստանի տարածքի մասին չէ։ Երկրորդ հարցը, պարոն վարչապետ, սահմանադրության փոփոխության հետ կապված Ադրբեջանը շարունակում է պարբերաբար հիշեցնել, որ Հայաստանը փաստաթղթի ստորագրման համար պետք է փոխի սահմանադրությունը։ Սահմանադրության փոփոխության հետ կապված եւ առհասարակ այս պահանջի հետ կապված դուք մշտապես պարզաբանել եք, որ չի պարունակում Հայաստանի սահմանադրությունը որևէ տարածքային պահանջ որևէ երկրի նկատմամբ եւ նախկինում նաեւ արձանագրել եք, որ եթե այս տրամաբանությամբ շարժվենք, ապա Ադրբեջանի սահմանադրությունն էլ տարածքային պահանջներ է պարունակում Հայաստանի նկատմամբ։ Հաշվի առնելով, որ այս արձանագրումը ձեր կողմից եղել է եւ Ադրբեջանը չի հրաժարվում իր այս օրակարգից, հնարավոր է ինչ-որ փուլում Հայաստանը եւս բարձրացնի Ադրբեջանի սահմանադրության փոփոխության հարցը եւ մի ներքաղաքական հարց Սամվել Կարապետյանի ուժի հետ կապված, որը նոր դեռ պետք է ձևավորվի կարծես թե, բայց արդեն փորձագիտական տարբեր շրջանակներ կարծիքներ են հնչեցնում, որ այս ուժը չպետք է գրանցվի։ Դուք հետևել եք այս ուժի հետ կապված գործողություններին, գործընթացներին, տեսնում եք պատճառներ այդ ուժի չգրանցման համար։ Շնորհակալ եմ։ Առաջին հարցի հետ կապված մենք առաջին հարցի հետ կապված դուք ինքներդ հիշատակեցիք Կոպենհագենի հանդիպումից հետո երկու կողմերի կողմից տարածված հաղորդագրությունը։ Ես առաջարկում եմ, որպեսզի ամեն ինչ ճիշտ լինի, մենք հարցերը մեկնաբանելիս հենվենք ոչ թե բանավոր քննարկումների, այլ գրավոր թղթերի վրա, որովհետև մի կողմից այո, եղել են քննարկումներ եւ եթե չեմ սխալվում դրա վերաբերյալ էր մենք տեղեկատվություն տվել ենք, մեկնաբանություն տվել ենք, որ այո, եղել է քննարկումներ, բայց ես չեմ ուզում բանավոր քննարկումների վրա հիմնվելով ձեր հարցին պատասխանեմ, որովհետև դրա համար կա տարածված երկու կողմերի կողմից պաշտոնական հաղորդագրություն։ Ինչը ասում է պաշտոնական հաղորդագրությունը։ Հաղորդագրությունը ասում է, որ քննարկվել է կոմունիկացիաների հարցը եւ թրիփ նախագիծը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսինքն երկու կողմերը այդպիսով արձանագրել են, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կա թրիփ նախագիծ եւ հետեւաբար այս հենքի վրա մենք տալիս ենք ձեր հարցի պատասխանը եւ լրացուցիչ վերահաստատում ենք Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բացի խաղաղության խաչմերուկ եւ թրիփ ուղի նախագծերից ուրիշ նախագիծ չկա եւ չի կարող լինել։ Եվ ես արդեն ասացի, որ հաղորդագրությունը տարածել են ովքեր Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը տարածել են Ադրբեջանի նախագահի եւ իմ հանդիպման արդյունքներով։ Էլի ուզում եմ ինչի եմ այսպես պատասխանում ձեր հարցին եւ նաեւ դրա հետ կապված բազմաթիվ հարցերի, հասկանում եք, որովհետեւ թեման ինքը անընդհատ քննարկվող է եւ ճիշտ սկզբունքը հենվել գրավոր թղթերի վրա, որպեսզի չպարզվի, որ որևէ մեկը այսպես է ասել, թե այնպես է ասել, այսինքն ինչ որ թղթի վրա գրված է, ինչ որ մեկը ասել է, մյուսը լսել է, գուցե թե ինչ որտեղ ինչ որ մի բան ճիշտ չի ձևակերպվել, մյուսը ճիշտ չի հասկացել, արձանագրված է թղթի վրա եւ ընդհանուր առմամբ ես կարող եմ ասել, որ
գոհ եմ նաև Կոպենհագենի մեր քննարկումներից եւ ընդհանրապես մեր շփումներից եւ ընդհանրապես խաղաղության ինստիտուցիոնալացման ճանապարհին կատարվող աշխատանքներից։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ դա անառարկելի փաստ է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ խաղաղություն է հաստատված։ Ընդ որում ես ասեմ, թե չասեմ, ես կարող եմ ասել, ես կարող եմ չասել, դա իրողություն է եւ այդ իրողությունը կարծում եմ նույնիսկ դժվար է չնկատել։ Հաջորդ հարցի վերաբերյալ սահմանադրության հետ կապված մենք մեր դիրքորոշումները արտահայտել ենք եւ մեր դիրքորոշումների փոփոխության մասին չենք հայտարարել, այդ շարքում մեր դիրքորոշումները չեն փոխվել։ Եթե մենք նման հարց բարձրացնենք, կնշանակի մենք հակասում ենք մեր դիրքորոշումներին։ Իսկ ո՞րն է մեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումն է, որ հիմա արդեն նախաստորագրված խաղաղության համաձայնագրի տեքստում այդ խնդիրը լուծված է։ Դե յուրե ամբողջությամբ եւ համապարփակ կերպով լուծված է։ Սահմանադրության թեման մենք արտաքին քաղաքական օրակարգի ոչ մի ուղղությամբ չունենք։ Սահմանադրության փոփոխության թեմա մենք չունենք։ Մենք սահմանադրության հետ կապված ունենք ներքին օրակարգ եւ այդ ներքին օրակարգի վերաբերյալ հստակ աներկբա հայտարարվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովի ընդունած հռչակագրում։ Ինչ վերաբերվում է որևէ քաղաքական ուժի գրանցվել չգրանցվելուն, ես այդ թեմաների հետ չեմ առնչվում, որովհետև դա իրավական գործընթաց է։ Ես նույնիսկ ոչ լսել եմ կարծիքներ, որ դա պետքա գրանցել, ոչ լսել եմ կարծիքներ, որ դա պետքա չգրանցել, որովհետև դա ինձ հետ առնչություն չունեցող թեմա է։ Կան ընթացակարգեր, կան օրենքներ եւ կարծում եմ, որ այդ տրամաբանությամբ, այսինքն իրավական հարցը իրավաբանները թող պատասխանեն։